Հալավերդու համար 1 հիմնական դպրոցում տրամադրությունը տոնական է, դպրոցին վերեստացել էլեկտրոնային գրատախտակ։ Մանկավարժների խոսքով այսօրվա դասն հնար է պատկերացնել առանց տեղեկատվական տեխնոլոգիաների, իսկ դպրոցի սուղ բյուջեն հնարավորություն չի տալիս ունենալ տեխնիկական նման միջոցներ։ Տնօրեն Սեդա Վահրամյանը նամակով դիմել է Valex խմբի ընկերությունների Base Metals ընկերության գլխավոր տնօրեն, այս դպրոցի շրջանավարտ Արթուր Մկրտումյանին։ Նրա եղբոր բանաստեղծ Արարատ Մկրտումյանի անունը գրող դասարանում էլ տեղադրվել է գրատախտակը, որպես դպրոցի ամենահարմարավետ դասարան։ Նամակը ստանալուն պես Արթուր արձագանքեց, և այսօր արդեն դպրոցը այս հրաշալի նվերը ունի, բավականին թանկաճույք է սա, և հույս ունեմ, որ ծառայելու իր նպատակին, անպայման նպաստելու է գրագիտության զարգացմանը, անպայման մեր դասերը ավելի հագեցած ու ավելի բովանդակալից կանցնեն։ Ես ուզում եմ ամբողջ կոլեկտիվի, մանկավարժական կոլեկտիվի, աշակերտական կոլեկտիվի, ծնողական կոլեկտիվի անունից խորին շնորհակալությունս հայտնել Արթուր Մկրտումյանին իր այս շռայլ հոգու համար, իր այս բարերարության համար։ Այսուհետ ինֆորմատիկայի ընդհանրապես շատ դասեր ոչ միայն ավելի հետաքրքիր կանցնեն, այլև հեռահար դասեր կազմակերպելու հնարավորություն կունենան։ Նորագույն տեղեկատվական տեխնոլոգիաներին դպրոցի աշակերտների մի մասն առնչվում է Քոաֆի Smart կենտրոնում, սակայն դպրոցում էլ էլեկտրոնային գրատախտակ ունենան, արդեն անհրաժեշտություն էր։ Ճիշտ է, եւ մեր դպրոցի չուներ այդպիսի տեխնիկա, մենք երբ գնում էինք Smart նախանձով էինք նայում այդ ամենի, եւ որ մեր դպրոցը այդ ամենը չունի, բայց ինչպես տեսնում ենք, մեր դպրոցը ժամանակ առ ժամանակ նորացվում է եւ դա շատ դրական է։ Ես տեսել եմ ինչպես են օգտագործում, բայց շատ մանրամասն չեմ տեսել, թե ինչեր են անում։ Շատ ուրախ եմ, որ մենք էլ արդեն ունենք նման իր, կարող ենք մենք էլ գեղեցիկ դասընթացներ իրականացնել։ Շնորհակալություն ենք հայտնում, որ մեզ այսպիսի ուրախություն են պարգևել։ Երազում էինք մենք էլ դպրոցում ունենանք, ու արդեն մեր երազանքը իրականացել է։ Շատ ուրախ եմ, որ այս տեխնիկով հագեցած ենք արդեն, ու շատ խնդիրներ արդեն չենք ունենա։ Այնպիսի խնդիրներ, օրինակ ինչպիսիք են ինֆորմատիկայի դասընթացների ժամանակ, օրինակ puzzle հավաքել կամ ինչ-որ գործողություններ կատարել, պետք է անպայման լինի էլեկտրոնային գրատախտակ։ Էլեկտրոնային գրատախտակը նոր է տեղադրվել դրա կիրառման հմտություններին, առաջիկայում կծանոթանան ինչպես ուսուցիչներն, այնպես էլ աշակերտները։ Մերիկոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։